Անունհոր է որդվա և հոգոյն սրպով ամայք։ Իմ ժողովուրդ, իմ սիրեցյալ Անդրանիկ Զավակ, թե շատ եմ սիրում ու կարոտում։ Այո, ես Աստվածս կարոտում եմ հոգիների, որոնք սուրբ ձեռքեր կբարձրացնեն դեպի երկինք, ոչ միայն իրենց նյութական կարիքների, այլ ինձ Հիսուս Քրիստոսի զգոհացող սրտով փառաբանելու և մեծարելու։ Հիշեք, այսօր զգացեք և միայն վեր նայեք, ձեր հոգսերն ու խնդիրները կորացրել են ձեզ, ինչպես այն կնոջը, որին ես բժշկեցի։ Այսօր ես Հիսուսս պատրաստ եմ ձեզ բուժելու, ձեռքերս դնելու և վերցնելու ձեր մեղքերի բեռը, որպեսի դուք էլ կարողանաք ինձ տեսնել ու փառաբանել։ Հիշեք, այդ կինը չէր կարողանում անգամ երկինք նայել։ Իմ սիրելի Զավակս, ազգս, հիշեք ձեր նախնիների ապրած քրիստոնեությունը, դուք այսօր բացարձակ կապ չունեք նրանց հետ։ Գիտեք, նրանք ամոթով են կանգնում իմ Հիսուսիս առաջ, դուք նրանց անարգում եք, բայց նրանք չեն դադարում ձեզ համար բարեխոսելուց։ Ես, Հիսուս Քրիստոսս, ձեզ նորից կոչ եմ անում սթափվելու, ձեր պաշտոնն ու դիրքը բարձր պահելու համար։ Դուք լույսի որդիներ եք, բայց ընկել եք խավարի որդիների հետևից, ուզում եք նրանց նմանվել ու գոհացնել։ Ես, Հիսուսս, կարող եմ ձեզ ձեր նախնիների նման դարձնել, եթե կամենաք։ Պատգամը տրվել է քույր Լիլիթի միջոցով մարտի 22-ին։